Alo Uğurcan, sormet avtoyum kite, işte nasıl çıkı gidemeyeceğim taze avtoya. Böyle porten kesim yatsın ilanov kışın, kedi porten ilan upgrade anınk, tuning anınk, sinçi anım. Ba. TV na, edebi spoiler rayınca batsın par. Անոր վատ չի, բայց հիմա մտնենք տենանք իրան ինչքան կարանք սարքենք, ինչ կարանք ստանանք. Միատ հետ է թանք, տենանք ինքը ընդանոր վետ, 155 ձիահուժալ, տենանք ինչքան կարանք հանենք. Դիզայն հանենք. Siha, şöyle bir ekesi anlık. Okey. Şimdi ben sarken giren, denen ki işkan kara. Elini. Ben hiç hazırlatacağız. Թեթևացրինք իրան մի քիչ, ես ինչա, 8, 4, 10, եկեք 10 տնենք, ակերը երևի թողենք նենց ոնց որ գալ, տնենք կարանք լենա, մի քիչ լենացնենք ակերը, մեծացնենք ռիմերը, ասեք որ սիրուն ավտոյա ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվենք, ով էսի հետևիններ, հետևի ակերը մինչև վեր չենք հանում դուրս, բայց դեմինները շատ չենք հանում, որովհետև պավարոդի վաղ խնդիրա տալի, լավ չի կարում հետա, ստեղ իշում ենք. Կարոր 40 ձիահուշ, 47 ձիահուշ մենակ եսի ազորասնում, բայց չեմ կարծում էլի ինչ-որ բան լնի, որ ուժեղասնի իրան ազորասնի, սիրուն էր, սը սպոլեր տնեք, ստե ալկերը դրինք, սաղ դրինք, 41,000 ժորդ, եթե ինչ-որ մեկը կա, որ էսի արներից ուզումա, Հոմետներում գրեք, կասեմ ոնց հանեք, որ ինքը 999 միլիոնատ էլ նման ոտավոր։ Հիմա գնանք, միատ տենանք ինքը ընդհանուր իշկան դարավ, 902 ձիահուշտ դարավ, 500 քանից էր իտը չեմ սխալվում։ Հիմա հլնենք միատ փորձենք դեմը ոնց որ պորշի վարեր ընդնի, այդ ես առաջի անգամ եմ սնձ ավտում տենում չի գինեմ, պորձենք կշել, ես ինչ անում,
Kör Hadouk des Banshee anım. Es portak genel kiri anlam yadım. Աջոր, չի գիտեմ ինչն է պատճառը, ամեն անգամ ինքը այս կորոստից ավել չի դնում, հետ պտետանք էլի 10 դնենք։ Լայք ես հետևի վինտիլյատորն էլ աշխատում։ Ասեմ, որ լավ ավտոյ եմ ուզում։ Մանը փորձենք 10 կորոստը դնենք, դնենք ինչ անեմ։ Տարբերություն շատ կտա, թե չէ 10 կորոստի ու 6-ի։ Եթե մեկը կա, մենակ գրեք դենանք ինչի ասենց անում, էլի, որ միշտ 10 կորոս դնում ենք, էլի ինքը 6-ից ավել չէ աշխատում, բդի հետգանք էլի իրան առնենք։ Մա 10-ը դերինք, մակսիմալ իրան զորացրինք իշքան կար։ Portsing. Երրորդից գցինք 6 մետրից։ Սահլենք տրաս միատ տենանք իշկան գալայիտա, չէ սխալ կենացի, տրասը ստեջ էր։
Maksimum 235 բացեց, ավելի բացեց։ Ահա սպասեք, դենանք դրիֆտը մինչև քանիսը կանի։ Սկորոստ, երորդ, չորորդ, հինգերորդ, վեցերորդ սկորոստ, ինչ է հարիվտ, հոտ, դաղանակ ես ծաղիկների միջից։ Ոքե ժորջան չեք մորանում բաժանորդագրվեն